Bravo. Շնորհակալություն, շնորհակալություն Դավիթ Մելքոնյան, Էրիկա Սատրյան, Արտյոմ Մանուկյան, Արման Մնացականյան. Եթե, ոչ թե եթե, վստահ եմ միանշանակ, այսպես ասեմ, դուք հավանեցիք այս ամեն ինչը։ Ես տղաներին պետք է խնդրեմ հիմա նրանք արդեն կամած կամած այսպես տեղավորվեն, բայց մինչև նրանց տեղավորվելը ես էլ ներկայացնեմ ինչ էի ուզում ասել, հա, որ եթե դուք հավանեցիք, իսկ դուք վստահ եմ, որ հավանեցիք, ապա շատ կարճ էր այս ամեն ինչը։ Դուք ուզում եք շարունակ լսեք, հետաքրքիր ստեղծագործություններ համեցեք տղաներ։ Ես արագ ներկայացնում ձեզ էլի ու համենայն իրադարձությունը ինչ որ պետքա տեղի ունենա ամսի 10-ին։ Դուք ունեք հնարավորություն սելիներես ամսի 10-ին ժամը 19:30-ին Հայաստանի ճարտարապետների միության դահլիճում վայելել այս քարյակը, այս հիանալի երաժիշտներին եւ հնարավորությունը ստեղծել է իրականում Հայաստանի պետական ջազ նվագախումբը, եթե չեմ սխալվում, հա, որը որ ներկայացնում է դեցենտրալիզետ նախագիծը։ Ճիշտ ասեցի՞ դա։ Decentralized, հա։ Decentralized, հա։ Ապակում նորոշ, ապա կենտրոնացում։ Նախագիծը ումն էր գաղափարը, որ այսպես ծնվեց։ Եվ կապը Վիեննա, Լոս Անջելես եւ ապա Հայաստան։ Սենց ասենք, մենք ծանոթացել ենք մի անգամ արդեն շատ շուտ, որ ես եկել եմ Հայաստան, բայց ներուսում խնդրում ասենք, որ Էրիկը Վիեննայից է։ Այո, հայերեն կարող է, բան մեր դաշնակահարը։ Correctly, ինձ մերսի։ Շատ լավ հայերեն ես խոսում, չեն կոմպլեքսավորվում։ Չէ, որտեվ Ջոն Գրիգորյանը, մի պապան, ծանոթ են շատ լավ։ Ու միջոց Ջոն Գրիգորյանը, մենք իր ծանոթացանք, ու այս կոնցերտը ընդհանրապես կարողացավ տեղ ունենալ։ Ինձ որ հիանալի։ Բայց հետո էլի կլինեն, չէ՞, շարունակություններ սպասվելու են։ Սա առաջինն է, բայց ոչ վերջին։ Ու Ջոնը Գրիգորյանի դեպ նշեմ, որ մեր բոլորից շատ լավ ընկերն է մտերիմ ու զբաղվել է մենեջմենտով ժամանակին Հայաստանյան լավագույն երաժշտական խմբերի ու երկարատև դաթարից հետո ոնց որ իր համար նոր ոգեշնչման աղբյուր գտավ ու շատ ուրախ ենք այդ փաստով, որ նորից մտավ կոպիտ ասած այդ գործունեության մեջ ու մեզ բոլորիս իրար գլխի ավակեց այդպես ու իհարկե Կարենի Ասատրյան անվանի դաշնակահար միջնորդությամբ էս ամեն ինչը տեղի ունեցավ Էրիկի հոր Դավիթ ո՞նց եղավ առաջարկը քեզ ո՞նց քեզ համալրեցին իրենց շարքերը դժվար թե հիշեմ կոնկրետ րոպեն ու ո՞նց առաջարկն եղավ Գաղափարը պիտի կրկին նշենք Ջոնի անունը, մեծ սիրով, Ջոնի Գրիգորյան, ով ճանաչելով ինձ, Արմանին, Արտյոմին եւ Էրիկին, Կարենի հետ Ասատրյան, դաշնակահար, միասին որոշեցին վաղուց ունեին այդ միտքը ունենալ նախագիծ երաժշտական, որը սելեկտիվ է, այսպես ասեմ, մինիմում։ Հա, որը նոր երաժշտություն կմատուցի ու հետաքրքիր նորություն կլինի մեր հանդիսատեսի համար։ Այդ մյուս հաստատ որ պատրաստել եմ Արտյոմին, խնդրում դու չտաս դրա պատասխանը։ Մի հարց տալ հետո, եթե կարելի է ընդհանրապես։ Առաջարկը նորից Ջան Գրիգորյանից եղավ ու դեռ վաղուց է խոսացվում, այսինքն նոր բան չէր, դեռ նույնիսկ այդ երևի նախապատրաստական աշխատանքներին եք, հա, երևի բոլորով մասնակցել կամ տեղեկացած եղել։ Ու մենք երբ էր ամռաններ, կարծեմ ամռան վերջերին, երբ Էրիկը կրկին Երևանում էր ու մենք փորձարկեցինք այս խումբը, այս ծրագիրը ստարտը տվեցինք, այսպես ասած, ակումբային ֆորմատով ու հասկացանք, որ անպայման պիտի սա շարունակենք ու մյուս համերգը պիտի ավելի մեծ լինի ու հուսանք, որ մյուսը էլ ավելի մեծ կլինի։ Ես այս հարցն եմ տամ ու խոսքը քոնն է։ Արտյոմ, ինչքանով որ ես գիտեմ հավաստի աղբյուրներից, իսկ մեր հավաստի աղբյուրները միշտ ճիշտ են, չէ՞։ Դուք գիտեք մեր աղբյուրները։ Չէ, իրականում ստեղծագործությունը հիմնականում նորեն ու ձեր կողմից իսկ ստեղծված, այսինքն չկա այնպես գործ, որը որ հին ինչ-որ մի գործ, որը որ կկնում։ Բոլոր ստեղծագործությունները բոլորս ստեղծագործել ենք ու բոլորս ունենք մեր գործերը, որը եւ հետաքրքիր է, որովհետեւ հետաքրքիր է, երբ որ ընկերներդ ու նամանած ստանդարտ ընկերներ կատարում են քո ստեղծագործությունը ու ինչ-որ նոր բան են բերում ու մի հատ նորով ես տեսնում քո գործը
հավանում ես կամ չես հավանում, արդեն ուրիշ հարց է, բայց շատ կարևոր է, որ բոլորս շատ ջերմ ընկերներ ենք ու նույն ձևի էլ նվագում ենք, նույն ձևի էլ վերաբերվում ենք բոլոր ստեղծագործություններին, այսինքն ամեն մեկի ստեղծողը ոնց որ մեր ստեղծագործությունը լինի, էլի խնամքով, այո, խնամքով եւ ջերմությամբ լի, Բրյուս Լի աղբերն է, ջերմության լին է, տենց այսինքն ամեն մեկը ունի, այստեղ Էրիկը ունի, Դավիթ ունի, Արմանն ունի, նույնիսկ Արման ունի, այո, շատ այսօր առաջ անգամ ենք փորձել, ես շատ սպասում եմ, չէ, ես շատ սպասում եմ այդ բանը, որտեղ Արմանը գործած շատ հետաքրքիր համար նոր ենք ծրագրում, իսկ ո՞վ վերջում հասնենք, մի հատ այդտեղ փորձանենք վերջում, վերջում եթե ժամանակ մնա ուղակի, չգիտեմ, դեռ 5 րոպե ունենք, Արմանը մենակով նվագի, մենակով այդպես է, երկար մի 5 րոպե նվագել, որովհետև ինքը ջազային բալադ է ու բայց ես քեզ կօգնեմ երկուսով կարծես Էրիկի ու Արտոմի հետ դեռ չենք փորձել այսօր հասած ինֆորմացիան դեռ էլ դուք փորձեր արելու իմ այդ գործը չէ ժամանակին հա համերգների ընթացքում երբեմն հնչեցրել եմ բայց այսպես քանի որ մենք տուրիստ ենք Էրիկի հետ մենք այդ համերգներին բացակայել ենք հիմա պետք է այսօր սովորենք այդ ստեղծագործումը այսինքն մինչև այս նախագիծը երբ սկսեցիք համագործակցել դուք առանձին իրար հետ ճանաչում եք բնականաբար որպես երաժիշտներ բայց առիթ եղել է իրար հետ նվագելու կամ նոր գործ ստեղծելու թե սա բազմիցս բայց այլ նախագծերում, այլ սա ամեն դեպքում ես համար նոր է եւ նոր է իհարկե ոչ այնքան, բայց արդեն այդքան նոր չի, համենայն դեպս Էրիկի հետ մեր առաջի համագործակցությունն է սա ու այս իմաստով մեզ համար շատ կայֆ է Այդ հանրայինում չի կարելի ասել, այդ մի բանը չի կարելի ասել, ես էլ որ սկզբից եկել էի բառեր ասում, որոնք որ հանրայինում չէր կարելի ասել, դրա համար գիտեմ էլի, ցանկացած կլինի, կարող է, հետո վերջում եթե վերջում շփվենք, իսկ երիկ առաջի համագործակցությունը տարասարակ Հայաստանում երբ եղավ ու հաճախակեն առասարակ լինում քեզ մոտ համագործակցներ մեր երաժիշտների հետ Հայաստանաբնակ, թե ոչ կնեք մի հատ Հայաստանաբնակ, Հայաստանում բնակվող մեր երաժիշտների հետ հաճախակ են արդյոք լինում համագործակցություններ թե ոչ այն առաջի հարցը կարող չէ հա բարձր ասենք ասենք ես կուզեի ավելի շատ լինեին ես միջոցը ես կուզեի որ այդ first archi step-ն որ այդ ուղությամ ես գնամ ես հիմա սա ստադինը սպերչացել եմ այնտեղ ազատ մարդ եմ ոնց կամ ասեմ հենց վկամ ավելի հաճախ կամ ավելի հաճախ շփվեմ ստերի երաժիշտների հետ իսկ միայն հրավերներ պիտի լինեն չէ՞ ուղի մենք ուղի եթերում ենք այն ինչ որ ասում ես ամեն ինչ ֆիքսվում է հենց դուրս եկավ էլ քոնը չի այստեղ մոնտաժ կտեր հենց որ պիտի գաս սիրունացած մենք ֆիքսեցինք որ պետքա գաս հա դրո՞ւ շատ լավ շատ լավ միայն հրավերներ պիտի լինեն որ լինեք Հայաստանում նվագեք թե դուք էլ եք նախաձեռնում ու գալիս եք Հայաստան չէ դի ես սիրով եմ գալիս Հայաստան ու հազատն էս էլ եմ տենում ինչ ավելի լավ բան կա լավ ուտելիք հազատներ միայն ուտելիք մեսակ չէր միայն կամ ես լավ ուտելի Սա առաջին համերգն է լինելու եւ ինչպես է տրամադրվածությունը վերջապես լարվածություն կա ամեն դեպքում թե ոչ դե կա մի քիչ որովհետեւ շատ պատասխանատվու համերգը ու երկար ենք պատրաստվել շատ երկար քննարկումներ են եղել դրա շուրջ համերգի կայանալուց առաջ ու իրականում ինքը շատ տարբերվող է ու չեմ վախենա ասել որ նմանատիպ ֆորմատով համերգներ նման բեմով ինչը վաղը հանդիսատեսը կտեսնի այո բեմնելա շատ յուրահատուկ լինելու նշեմ որ ոչ ոք գախնիկներ բան այո գախնիկ իսկ կա հատուկ ռեժիսորական աշխատանքի լա տարվե թե ուղղակի ընկերներով այո մեր ընկերը Ալբերտ Սարգսյան օպերատոր ինքը զբաղվել է բեմի դեկորացիաներով իր բեմի ձևավորումը այո ձևավորման յուրահատուկ լինելու բեմի լուսավորությունը շատ ոչ ոչ սովորակ ոչ ավանդական ջազ համերգի, այսինքն լինելու է ավելի երևի ժամանակակից, ասեմ, հա ինչ որ ավելի Կարող ենք համարել, որ նույնիսկ այդ բեմի ձևավորման լուծումը տրված է նաև ստեղծագործությունների դրամատուրգիայի տեղեր ծրագիրը մոտավորապես ինչքան է, թե հստակ նույնիսկ մոտավորել չի կարող հստակ ասել, ինչքան է տևողությունը դնելու ծրագիրը մոտ ժամ մի քիչ ավել երևի ժամ ու կեսի սահմաններում այսպես ժամ ու կեսի սահմաններ դե կախված կլինի թե այդ դրամատուրգությունն ինչպիսին կլինի ու մեր իմպրովիզացիոն հատվածները ինչքան
Եթե չեն կալես, ես բոլորի դեմքից դեմ կլինի, մի 10 րոպե հետո ամփոփում եմ վեր։ Նա ցանջատի ու գնացին։ Չէ, համոզված եմ այդպես չի լինի, համոզված եմ շատ ջեր մտնոլորտ է լինելու ու կաշխատենք տեղավորվել ժամուկեսի մեջ։ Մենք վստահ ենք, այստեղ այդ պահը կարող ենք բացառել, որ մարդկանց դեմքը ես կլինի, բայց դուք խնդրում հիմիկվանից պետք է արդեն նախապես պատրաստվել, որ ժամուկեսը գուցե 2 ժամ, 6-5 ժամ տևի, որովհետև հաստատ բիզերը շատ են լինելու։ Մենք պատրաստ ենք, միանշանակ պատրաստ ենք։ Վստահ եմ, ստա դիտողնել է պատրաստ, նրանք ովքեր գալու են համերգին, իսկ ովքեր դեռ չեն հասցրել ձեռք բերել տոմսեր կամ չեն հասցնելու լինել վաղը, ապա հուսանք շուտով էլի համերգներ կլինեն ու նրանք նույնպես կհասցնեն վայելել լավ երաժշտություն։ Հիշեցնենք, որ վաղը փետրվարի 10-ին, ժամը 19:30-ին Հայաստանի ճարտարապետների միության դահլիճում է տեղ ունենալու որակյալ երաժշտություն տեղեր իրականում ծրակարիքը մենք առասարակ Հայաստանում թե Արցախում շատ-շատ ունենք որակյալ ու ճաշակով երաժշտության։ Շնորհակալ Կալություն ձեզ, ես վաղա ամերգյան մահաջողություն ենք մաղթում, իսկ ձեզ սելին ես բաղա նորից պետք է ասենք լի, եղեք բարի, սիրեք բոլորին։ Հաջողություն կհանդիպենք վաղա, սիրեք բոլորին։